Սուտ չեմ կարող ասեմ Երվանդի մասին։ Երվանդը ահագին ժամանակ մեր եկեղեցում քահանա է։ Սիրում ենք, հարգում ենք իրան որպես քահանա։ Հիմա իր նկատմամբ այսպես թիրախային արշավ է սկսվել այն բանից հետո, երբ նա Արարատում պատարագ մատուցեց։ Եթե հարկ լինի իրեն աջակցելու, կաջակցեք որպես համայնքի բնակիչ։ Անպայման, անպայման կաջակցեմ ես։ Եվ ո՞նց եք վերաբերվում, որ մարդը ոչինչ չի արել, իր ծառայությունն է ընդամենը արել, իր սուրբ պարտականությունն է արել եւ իրեն այս տեսակ թիրախի տակ են գցում։ Դե ինքը, գիտեք ինչ, ոնց որ ասած իրանք, Երվանդը սուրբ մարդ է։ Իր սրբությունով, պետք է մաքրությունով ինքը գնում է առաջ, հետևանքներ չի ունենա եւ չի էլ ունենա։ Անհետևանք մարդ է ասել։ Շատ հոյակապ մարդ, ընտիր հայր։ Իր նկատմամբ հալածանքներ են սկսել, հայհոյում են, համացանցում վիրավորում են, ձեր վերաբերմունքը այդ պահվածքը։ Սխալ է, չի կարելի։ Սուրբ եկեղեցու մանավանդ այդպիսի անձի հանդեպ հետևի խոսքեր։ Նրանք ուրեմն մարդ չեն դրանք։ Իսկ եթե հարկ լինի իրեն աջակցելու, պաշտպանելու, կպաշտպանեք։ Իհարկե, 100%, 100%։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։